Այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը մի հանճարեղ միտք արտահայտեց, որ եկեղեցիներում պետք է Հայաստան դրոշներ լինեն, ու այդ դրոշների ներքո պետք է անցկացվեն օրհներգությունները, պատարագները և մնացած ծիսակատարությունները։ Շատ բարի, ես առաջարկում եմ, որ կառավարության ամենօրյա նիստերը սկսվեն աղոթքից, Սուրբ Էջմիածնի կողմից, մեր եկեղեցու կողմից արտոնված եկեղեցականներ գան և անցկացնեն ծիսակատարություն, որից հետո նոր անցկացվի ուրեմն ամենօրյա կառավարության նիստը։ Ի դեպ, ես պնդում եմ, որպեսզի խնկա և մոմավառությունն էլ այդ թվում արվի կառավարության անդամների կողմից։